Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունից ստացված գրության հիման վրա քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում նախապատրաստված նյութերով փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ 2001 թվականին անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի կենտրոն տարածքային ստորաբաժանման պաշտոնատար անձինք կեղծիք կատարելով պետական սեփականություն հանդիսացող Աբովյան 3 հասցեի շենքը գրանցել են որպես հասարակական կազմակերպության սեփականություն, ինչից հետո այդ հասարակական կազմակերպության խորհրդի ղեկավարը միաժամանակ հանդիսանալով մշակույթի նախարարության բարձրաստիճան պաշտոնատար անձ, անտեսելով, որ հիշյալ շենքը ընդգրկված է պատմամշակութային հուշարձանների ցանկում և ինքնի պաշտոնը իրականացնում է պատմամշակութային հուշարձանների պահպանության պարտականություն, անձնական այլ շահագրգռվածությունից ելնելով պաշտոնյական դիրքն օգտագործել է ծառայության շահերին հակառակ։ Նրանի պաշտոն է հայտնի լինելու պարագայում, որ հուշարձանի հողատարածքն ընդգրկված է քաղաքացիներին և իրավաբանական անձանց սեփականության իրավունքով չփոխանցվող հողերի ցանկում, հողատարածքը մասնավորեցնելու և օտարելու նպատակով նա գրություն է հասցեագրել Երևանի քաղաքապետարան։ Քաղաքապետարանի համապատասխան պաշտոնատար անձը գրությանն ի պատասխան տրամադրել է ակնհայտ կեղծ տեղեկություններ, որոնց հիման վրա հողամասերը ապօրինի գրանցվել են որպես մասնավոր սեփականություն։ Այնուհետև 2007 թվականին շենքի և հողամասի մի հատվածը հասարակական կազմակերպությունը 28,800,000 դրամով օտարել է սահմանափակ պատասխանատվությամբ մի ընկերության, խախտելով Երևանի քաղաքապետի որոշման հիման վրա կնքված պայմանագրի դրույթները։ Այդ ընկերությունն իրականացրել է պատմամշակութային հուշարձանի ապամոնտաժման աշխատանքներ, շենքի հյուսիսային հատվածը քանդվել է, որոշ պատուհաններ լցափակվել են։ Արդեն 2011 թվականին հասարակական կազմակերպությունը, դարձյալ խախտելով Երևանի քաղաքապետի որոշման հիման վրա կնքված պայմանագրի դրույթները, Աբովյան 3 հասցեի 201,000,000 դրամ գնահատված հիմնական շենքն ու հողամասը որպես ավանդ ներդրել է մեկ այլ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կանոնադրական կապիտալում, գրանցելով սեփականության իր իրավունքը նշված շենքի և հողամասի նկատմամբ։ Հիշյալ հասարակական կազմակերպության նախագահի կողմից 2012 թվականի հունիսի 27-ին ընկերության 100% բաժնեմասը 550,000 դոլարով ձևական գործարքի արդյունքում օտարվել է բրիտանական Վիրջինյան կղզիներում գրանցված օֆշորային ընկերություններից մեկին, որի տնօրենը հանդիսացել է մշակույթի նախարարության նույն բարձրաստիճան պաշտոնյայի որդու կինը։ Այնուհետև ձևական գործարքների միջոցով նշված 100% բաժնեմասի 50%-ն անցել է հասարակական կազմակերպության նախագահի ընկերոջը, 25%-ը հիշյալ ընկերության տնօրենի մորը, իսկ մյուս 25%-ը մնացել է օֆշորային ընկերությանը։ Ապօրինությունների հետևանքով պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափերի 201,000,000 դրամի վնաս։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում պաշտոնյական լիազորությունների չարաշահման, պաշտոնյական կեղծիքի և պատմության ու մշակույթի հուշարձաններ ոչնչացնելու կամ վնասելու հատկանիշներով հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է քնչական կոմիտե։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։